Այս տարի տեղական բյուջեից նախատեսված է 90,000 լարի գումար Ինոս Մինդայի մունիցիպալիտետի Գանձա Փոկա-Գորելովկա և Շտանովական գյուղերի գիշերային լուսավորության համար։ Օրերս կայացած տենդերի արդյունքում 70,000 լարի գումարով այդ աշխատանքների համար մրցույթը շահեց Կախեթից Գյորգի Մեշխուտյանի անհատ ձեռներեցը։ Ավելի մանրամասն այդ նախագծերի մասին տեղեկացանք Էկոնոմիկայի ծառայությունից։ Ասեմ ձեզ, այս տարի նախատեսված է լուսավորության համար հատկացնել 90,000 լարի, որոնցից 47,000-ը քաղաքի լուսավորության համար է նախատեսված, և Փոկա, Գանձա, Գորելովկա և Ժդանովական գյուղերի միջով անցնող ավտոմայրուղիներին վերևում պետք անպայման նորից լուսավորվի, դրա համար որ անցյալ տարի և Գորելովկա և Գանձայի մեջ 2-3 անգամ տեղի ունեցել ավտովթար անասունների, դաժե եղել են մարդկանց, զոհեր ճիշտ է չի եղել, բայց եղել են ծանր վիճակներ, հենց ելնելով այդ բանից հոգսից մենք մտածել ենք, որ պետք անպայման այդ մայրուղիները, որ գյուղերի միջից անցնում են, պետք է լուսավորվի այդ գյուղերը։ Փոկա գյուղում նախատեսած է 1600 մետրից 12,000 լարի, սոպել Գանձա գյուղը 1300 մետր մասով 10,000 լարի, Գարելովկա 1400 մետր 11,000 լարի և Ժդանովական գյուղի միջով անցնող ճանապարհը լուսավորվում է 120 մետր 10,000 լարի արժեղությամբ։ Բայց տեղի ունեցել է տենդեր և տենդերը հաղթել է 70,000 լարով և շինարարությունը տեղի ունենա այս ամառվա ընթացքում։ Ինչպես տեղեկացանք, բացի այդ գյուղերից, այդ գումարի մեջ է մտնում նաև քաղաքի մի քանի փողոցների լուսավորության անցկացումը։ Քաղաքում այն նախատեսած է 47,000 լարի արժեղությամբ շինարարություն, ասեմ ձեզ, այս կենտրոնական փողոցը Դավիթ Ակմաշենեբելի և Ստավիսուբլավա փողոցները պետք է ավելի շատ ասնեն այս մեր լուսամփոփիչների քանակը, որպեսի կենտրոնական փողոցները ավելի լավ լուսավորված լինեն։ 90,000-ի մեջ է մտնում, բանը 47-ը, ասեցի ձեր, չէ, 47,000 քաղաքինն է, 12,000 Փոկա գյուղի, բանը 10,000 Գանձա գյուղի և Գորելովկա և Ժդանովական համապատասխան 11 և 10,000 լարիներով։ Ինչպես նշեց Գորելովկայի գյուղական համայնքի լիազորը, գիշերային լուսավորությունը անհրաժեշտություն է, քանի որ այդ գյուղերի միջով անցնում է մայրուղին, և լուսավորության բացակայության պատճառով հաճախ առաջանում են հիմնախնդիրներ։ Դա Գարելովկա գյուղն է և Ժդանովական գյուղը, շատ անհրաժեշտ է գիշերային լուսավորումը, քանի որ ճանապարհային վթարների մեծ մասը հիմնականում այդ լուսավորության բացակայության պատճառով է լինում, որովհետև մեքենաները իրանց լուսավորումը նվազաչափ լուսավորման միջոցով գալով դիմացին չեն տեսնում, թե կա մարդ, թե ինչ-որ առար կա, և դրա հետ մեկտեղ հենց տեսնում են բախում է առաջանում կամ վթարներ հենց դրա հետևանքով է։ Անվտանգությունը պաշտպանելու համար շատ կարևոր է լուսավորումը, և շնորհակալություն եմ ուզում հայտնեմ մեր կառավարության, որ մեր խնդրանքը չեն մերժե, և այսօր տենդերը արդեն շահվել է, շուտով մենք հույսով ենք, որ արդեն կունենանք լուսավորում, և բոլոր մեր համագյուղացիների հենց ցանկությունը հենց դա էր։ Իսկ դուք հիշում եք նման ձևի աշխատանք եղել է ձեր հետ գյուղերում լուսավորություն անցյալներում։ Անցյալներում եղել է լուսավորում Գարելովկա գյուղում, այն ժամանակ ես չեմ բնակվել Գարելովկա գյուղում, եղել եմ պրակտիկայի մի 2 ամիսով և շատ հաճելի էր, իսկ հիմա դե կա առանգընթաց մեքենաներ և ճանապարհները ավելի արտակարգ ձևով են պատրաստված, դրա համար ավելի շատ անհրաժեշտ են։ Վերոնշյալ աշխատանքները պլանավորվում է սկսել պայմանագրի կազմելուց հետո։